քեզ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հանդիպում Արեմեդյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ։ Արեմեդյան Հայաստանի եւ Արցախի ֆուտբոլային խումբերը կմասնակցին Կոնիֆա Յուրո 2021-ին։ Կաշատաղի 3 համայնքներու բարգավիճակը թերանորոշ է։ Արցախ վերաթարցերը 52231 մարդ։ Բորդասարի մոդագայքին նեղաթրված մեդաղական բլոգը դակնաբի առիթ տված է։ Այսօր Սիմոն Աչիկոզյանի հիշադակի օրն է։ Աջակցություն Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսությանը։ Հարցազրույց ՀՀ հիմնադրամի տնօրեն Ռաֆիկ Քորտոշյանի հետ։ Սույն թվականի փետրվարի 4-ին 3:19:00-ին Արեմեդյան Հայաստանի Երևանյան գրասենյակի մեջ տեղի ունեցավ ասկային նախաձեռնություն հասարակական քաղաքական շարժման անդամներու հանդիպումը։ Հանդիպման օրակարգին մեջ ընդգրկված էին շարք մահարցեր, սակայն առանցքային թեմա ներ Արցախի հարցը որպես հայկական հարցի փաղացուցիչ մաս։ Մինչ հիմնական թեմային անդրադառնալը փիլիսոփայական գիտություններու դոկտոր, պրոֆեսոր մաթեմատիկական գիտություններու տեխնադզու Գրիգորյանը և հանասիրական գիտություններու տեխնադզու դոցենտ Մարկարյանը կատարեցին պատմական գարչ էքսկուրս կնարկվող թեմայի շուրջ։ Այնուհետև հանդիպման մասնակիցները հայտնեցին իրենց կարծիքները և ձևավորվեցավ երկխոսություն։ Հանդիպման ավարտին մասնակիցները պայմանավորվեցան հանդիպումները դարձնել շարունակական, քննարկել և լուծումներ գտնել արդի ասկային խնդիրներուն։ Ինչպես կհայտնի Կոնիֆայի գայքը, Արցախի եւ Արեմեդյան Հայաստանի ֆուտբոլային խումբերը կմասնակցեն Կոնիֆա Յուրո 2021-ին։ Կոնիֆա Յուրո 2021-ը տեղի կունենա հունիսի 9-19-ին Ֆրանսիայի Նիցա քաղաքին մեջ։ Հիշեցնենք, որ 2019-ի հունիսին Արցախը հյուրընկալել էր առաջնությունը։ Արցախի Քաշաթաղի շրջանի Աղավնոք գյուղին մեջ այսօր 80 մարդ կամ 25 ընտանիք կփնակվի։ 38 ընտանիք լքել է գյուղը պատերազմական օրերուն ու թեր չեն վերաթարցած։ Աղավնոյի գյուղապետ Անդրանիկ Չավուշյանը մտահոգություն հայտնած է գյուղի մեջ նոր վերանորոգված ու առանց ուսուցիչ մնացած դպրոցի և Քաշաթաղի 3 բնակավայրերու վերապնակեցման հարցերու շուրջ։ Հստակ պետության կողմը պետք է պաշտոնական հայտարարությունը լա։ Եթե գսենք Սուսը, Աղավնոն փերցորը կմնա, ոչ թե ցեվական բիդիսենք, այլ այնպես պետք է աշխատենք, որ մարդիկ վերաթարնան գսե ան։ Պատերազմեն Ադրբեջանի դիրաբեդության դագանցերը Արցախի Քաշաթաղի շրջանի գրեթե ողջ տարածքը բացառությամբ 3 բնակավայրերու շրջկենտրոն Փերձոր քաղաքի հարագից ներքին Սուս և Աղավնոք գյուղերու պայծանոն կարգավիճակը դեռ հստակ չէ։ Քաշաթաղի անհայտ կարգավիճակով 3 համայնքներու բնակիչները որոշումին կսպասեն։ Հույսը միայն այս պահին պետության գոմե աջակցությունն է։ Վաղվա օրն ու կատարելիքը անհայտ է։ Ռուսական խաղաղապահ ուժերը կշարունակեն ապահովել պատերազմի պատճառով իրենց տուները լքած արցախցիներով վերաթարցնել իրենց բնակավայրեր։ Արմեն Փրեսի փոխանցումը այս մասին գահայտնե Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարությունը։ 2020 թվականի նոյեմբերի 14-ին մինչև այսօր ընդհանուր առմամբ Արցախ վերաթարցրել է 52231 մարդ, նշված է Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարության հաղորդակցության մեջ։ Ռուսաստանի Թաշնության նախագահի 2020 թվականի նոյեմբերի 10-ի հրամանակիրով Արցախի մեջ տեղակայվել է ռուս խաղաղապահներու զորակազմը։ Զորագազմի հիմքը կգազմե կենտրոնական ռազմական օգրուքի 15-րդ առանցին մոտոհրաձգային բրիգադը, խաղաղապահներու հրամանատարն է գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը։ Արեմեդյան Հայաստանի ուրվանահանքին մեջ գտնվող Բատմության զրոյական գետ հանդիսացող Բորդասարի մոդակայքին գտնվեր է մեդաղական բլոկ։ Անվտանգության ուժերը կհետաքննեն, թե ովքեր ու կողմ է տեղադրվել մեդաղի ասյունը, որը վրա քյուկ Թուրքիայի փուփենով քրված է, եթե գուզեք լուսինը տեսնել երկինքի նայեք քրությունը։ 3 մետր երկարությամբ և 45 սանտիմետր լայնությամբ մեդաղական բլոկը հայտնաբերվել է արավոտյան ժամերուն Բորդասարի մերձակաթաշտին։ Ահազանգի իման վրա թեփքի վայր հասած ոստիկանական ջոկատը նախազգուշական միջոցներ կցերնարգե շրջակայքին, մշակույթի և սպոսաշրջության նահանգային վարչության անձնագազմնալը սկսել է բլոգի ուսումնասիրությունը։ Սիմոն Աչիկոզյանը ծնված է 1939 թվականին Կալաց գյուղին մեջ։ Հայրը Հովանեսը հրաշքով բրգվել է հայերութեմ գադարված ցեղասպանութենեն։ 1946 թվականին Սիմոնը ընտանիքով հայրենաթարցեր է խորհրդային Հայաստան։ Ուսումնստացել է Երևանի թիվ 24 միջնակարգ դպրոցին մեջ։ 1955 թվականին ընդունվել է Երևանի Պետական համալսարանի երկրափանական ֆակուլտետը, որն ավարտել է 1960 թվականին ինժիներ երկրափանի որակավորմամբ։ Սիմոն Աչիկոզյանը 1970 թվականին Մոսկվայի մեջ պաշտպաներ է տեխնազուական ադենախոսություն։ 1984 թվականին նորվել է ավագ գիտաշխատողի կոչում։ 1960-1991 թվականներուն աշխատել է ՀԽՍՀԿ-ի երկրափանական գիտություններու ինստիտուտի մեջ։ Հեղինակել է 70-ն ավելի գիտական աշխատություններ, սպառվել է թարգմանություններով։ Շուրջ 11 տարի թասախոսել է Երևանի Պետական համալսարանին մեջ։ Երկար տարիներ երգել է Նարեկ Արական երգչախումբեն Խոր Վիրաբի վանքին մեջ։ 1989 թվականին ՀՀՇ առաջին համակոմարին Սիմոն Աչիկոզյանը ընդդրվել է արտաքին հարաբերություններու հանձնաժողովի անդամ։
1989 թվականին անդամակրվել է Արաբ հոգամարորական ջոկատին և մասնակցել է Եղեգնաձորի շրջանին, Գինիշիկ, Երասխ, Արենի, Խաչիկ, Նոյեմբերյանի մեջ, Ոսկեբար և այս ահմանամերձ գյուղերու ինքնապաշտպանական մարտերում, ապա մեկներ է Արցախ 1991 թվականի ապրիլի 19-ին ստանցնելով Մարդունաշենի մեջ Արաբ ջոկատի հրամանատարությունը։ Զոհվել է 1991 թվականին ապրիլի 30-ին Մարդունաշենի ինքնապաշտպանության ժամանակ։ ԽՍՀՄ ներքին գործերու նախարարության ուժերու աջակցությամբ ադրբեջանական հադուկ նշանակության զինված ջոկատներ ու գողմեր իրակործվող Արցախը հայաթափելու օղակորձողությունը գանխելիս։ Անորաջույնը ամփոփված է Երևանի քաղաքի քանաքեր զեյթուն վարչական տարածքի քերեզման ադանը։ Հայաստանի Հանրապետության նախագահի 1996 թվականի սեպտեմբերի 20-ին ՆՀ-640 հրամանակիրով Սիմոն Աչիկոզյանը հետ մահու բարգեվադրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությունը ինքնակովաստով չի սպավիր, բայց կներկայացնի Արեմեդյան Հայաստանի պաշտոնական հայերեն լեզուն։ Այս լեզուն այնքան բնական է, որ գիշեցնե ժողովրդի հոգի են փխած մեղեթի, արդահայտելով մեր ինքնության և նախնիներու ժառանգության յուրահատկությունը։ Մեր հեռուստատեսությունը փոլորադյաններու առջև գվգայի այն փաստը, որ լեզուն բահելու, պաշտպանելու և ցույց տալու մեծ ցանկություն ունինք։ Իսկ անոր քոյությունը և զարգացումը գահված են անոր գիրարութեն են, խոսակցութեն են և արդահայտվել են։ Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությանը սա դարել է կնշանակեն նաև բահբանել, պաշտպանել, զարգացնել և ընդլայնել Արեմեդյան Հայաստանի և անոր հայկական բաժինի հայերենը։ Western Armenia TV եթերով հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող Գետրոնի փոխտնօրեն Ռաֆիկ Օրտոշյանը ներկայացուց հայ արվեստի նմուշները Սուրիայի մեջ կրկույկ կատալոգը։ Այն կներկայացնե Հալեբ քաղաքի մեջ գտնվող և թանգարանի վերածված Սուրբ Աստվածածին եկեղեցի մեջ բահվող եկեղեցական նմուշները։ Քորտոշյանը անդրադարձավ կատալոգի ստեղծման նպատակին, որն է ճանաչելի դարձնել Սուրիայի մեջ գտնվող հայ արվեստի որոշ նմուշներ։ Խոսեցավ կատարած աշխատանքի և ապագա ծրագիրներու մասին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Սասուն համույթ Ասմար Յամանը ստեղծագործությունը։ Ասմարելի կերտամարակ ուրուտելի կներու կարակ Ասմար Յաման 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 Իլը բարուտալալո Յաման։ Դեսալովական բողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։